Բարեձեզ հարգելի հայրենակիցներ, դեզեմների կայստում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Նշեմ, որ սեպտեմբերի 9-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության 33-րդ նիստը։ Նիստին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանը և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը ողջունեցին ներկաներին։ Տգին նախագահն իր զգոհունակություն հայտնեց տեղի ունեցած ամառային համասարանի հետ կապված միջոցառման վերաբերյալ, ընդգծելով, որ այն ընթացել էր ըստ սպասվածի։ Տգին նախագահը կարևորեց, որ շատերը տեղեկացան Արևմտյան Հայաստանի Հանրապետության գոյության մասին և որ կապետություն, որը կարող է պաշտպանել հայերի իրավունքները, ինչպես ՄԱԿ-ում, այնպես էլ ամենուր։ Տգին նախագահը նշեց, որ միջոցառմանը ներկային հայ ներկայացուցիչներ և ներկայացուցիչներ Ֆրանսիայից, ովքեր շատ կարևորել են այն հսկայածավալ աշխատանքները, որոնք իրականացնում են ՄԱԿ-ում, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը և Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ տգին Լիդիա Մարկոսյանը։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը տեղեկացրեց, որ միջոցառման ժամանակ կապ են հաստատել Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցում 18-րդ պատարագին մասնակցող Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչների հետ, ովքեր իրենց ողջունները փոխանցել են մասնակիցներին և օրհնել են համաժողովը։ Հարգելի հայրենակիցներ, ցանկանում ենք հիշեցնել, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կազմակերպել են գիտաժողով նվիրված Անահիտ Դիցուհու պաշտպանմունքը խորագրով։ Այս բացառիկ միջոցառումը նպատակ ունի մասնակիցներին ծանոթացնել Անահիտ Դիցուհու պաշտամունքի պատմական ու մշակութային կարևորությանը, ինչպես նաև անդրադառնալ նրա այն դերին, որով նա ունեցել է հայոց դիցաբանության մեջ։ Գիտաժողովը տեղի կունենա սեպտեմբերի 15-ին կիրակի ժամը 12:00-ին Երևանի DoubleTree by Hilton հյուրանոցում։ Այս գիտաժողովը ոչ միայն հնարավորություն կտա մասնակիցներին լսել փորձագետների ելույթները, այլև քննարկել հայ ժողովրդի մշակութային ժառանգության կարևոր խնդիրները։ Հարգելի հայրենակիցներ, սիրով սպասում ենք ձեր մասնակցությանը։ Ձեր ներկայությունը այս կարևոր միջոցառմանը նպաստելու է մեր ազգային ինքնության խորացմանը և մշակութային ժառանգության պահպանման հարցերին։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։